Այսօր մեզ է միացել տնտեսագետ Հրայր Կամենդատյանը, բարև ձեզ։ Խոշորները մաքսատուրքերի, սանկցիաների պատերազմ են վարում, ինչքան ժամանակ է։ Ազդեցությունը փոքր տնտեսությամբ երկրների վրա, որոնց թվում նաև մենք ենք, ինչպիսին պետք է լինի։ Եթե խոշորների միջև մղվող պատերազմները, հիմնական առևտրային պատերազմները, դրանք երբեք չեն դադարում։ Այլ բան է, որ դրանց խորությունը կամ սաստկացումը, որ չափով է դա ազդելու կոնվերսիայի սկզբունքով մանր կամ միջին տնտեսությունների վրա։ Կոնկրետ հայկական տնտեսության մասին մենք պետք է երևի զրուցենք։ Հայկական տնտեսության համար մի ծանրագույն հարվածներից մեկն էր պարսկական Բենդեր Աբբասի նավհանգստում տեղ ունեցած մեծ պայթյունը։ Իհարկե, նման պայթյուններ հիմա էլ չի գործում լիարժեք։ Լիարժեք չի գործում եւ երկար ժամանակ հավանաբար չի գործելու լիարժեք։ Նման պայթյունները պատահական չեն լինում։ Նման պայթյուններից մի օրինակ կարող ենք բերել Բեյրութի նավահանգստի մեծ պայթյունը, եւ կարծես նույն սցենարով, նույն քիմիկատներով բարձված, նույն կոնտեյներները նույն պահի պայթում են։ Դա առևտրային պատերազմների մի հանգույց է նաև։ Ինչ է դա, ինչին է դա խանգարելու։ Մեր համար մեր հիմնական կարելի ասել չինական եւ հնդկական տնտեսությունների հետ հայկական տնտեսության կապող առանցքային օղակն է։ Եվ բնականաբար ես ինքս հետևում եմ տնտեսական շուկաներում, օրինակ ապրանքային շուկաներում բազմաթիվ ապրանքներ, որոնք գալիս են Չինաստանից եւ գալիս են այդ Բենդեր Աբբասի նավհանգստի ճանապարհով, այդ ապրանքները մեր տնտեսության մեջ այլևս չկան, վաճառքում չկան։ Իհարկե, ջուրը, ինչպես ասում են, իր ճանապարհը կգտնի, բայց այստեղ մենք ունենք խնդիր, մեր մոտ դա բերելու է գնաճի, որովհետև տեղական արտադրողները եւ ներմուծված, ենթադրենք ռուսական դաշնությունից ներմուծված արտադրանքները, նրանք իրենց գներով գերազանցում են չինական եւ հնդկական ապրանքներին եւ բնականաբար դա բերելու է որոշակի հետևանքը գնաճային ճնշումներն են։ Այո, գնաճային ճնշումներն են։ Դրանից զատ կան նաեւ այլ խնդիրներ, որովհետեւ այդ ճանապարհների եւ մեծ ճանապարհների շրջափակումը, զանազան առևտրային արգելքների հաստատումը, մաքսատուրքերի բարձրացումը բերում է նաեւ մի կարևոր խնդրի, որը նաև մեզ ինչ որ իմաստով ձեռնտու է մեր նման փոքր տնտեսություններին, որովհետև դրա միջոցով, երբ որ խոշորների միջև գնում է այդ անզիջում հակամարտությունը, այդ ընթացքում հիմնական արտադրող կողմերը, կոնկրետ Չինաստանի Ժողովրդական Հանրապետությունը, ունի խնդիր գտնելու նոր շուկաներ։ Շուկաների գտնելը դա մի կարևոր պրոցես է եւ շուկաների լոգիստիկաների հաստատումը, լոգիստիկ նոր ուղիների գտնելը, դա տնտեսությունը առաջ տանելու ճանապարհներից մեկն է։ Այդ իմաստով չինական, հավանաբար նաև ճապոնական ապրանքների գները մեր շուկաների համար ավելի հասանելի են դառնալու։ Նրանք որոշակիորեն իջնելու են։ Իհարկե, գնաճային այդ սպասումները եւ գնաճային ճնշումները մի կողմից մեքենաշինական արտադրանքի կոնկրետ գների իջեցումը, բայց մյուս կողմից հիմնական ժողովրդական սպառման առարկաների գների բարձրացումը, որը մանրամեծախծախ շուկաներում իր ազդեցություն թողնելու, որոշակի պարիտետ է ստեղծելու։ Այս որոշակի պարիտետը կարող եմ ասել մոտավորապես երևի կես տարի, մեկ տարի դեռևս պահպանվելու է։ Այդ էի ուզում հարցնել, պատուհանը ինչքան է գործել։ Պատուհանը իմ համեստ կարծիքով պատուհանը մոտավորապես կես տարուց մեկ տարի է, որովհետև աշխարհը առևտրային պատերազմներով անընդհատ դեպի դեստաբիլիզացիա, դեպի կայունության ոչնչացում, փշրում, առևտրական ճանապարհների արգելքների հաստատում, դա տևում է մոտավորապես կես տարի կամ մեկ տարի։ Եթե նա չի ավարտում հակամարտության, ասես ասած, կրակոտ ավելի տարբերակով, նա ուժը գնալով մեղմանում է եւ տնտեսվարողները որպես կանոն լոգիստիկ նոր ճանապարհներ են հայտնաբերում եւ տնտեսությունները փոխակերպվում են, հարմարվում են նոր իրողություններին։ Հիմա գաղտնիք չէ, որ մենք օգտվում ենք վերարտահանման ընձեռված հնարավորությունից։ Այս պատուհանը ինչքան է այդպես բաց մնալու։ Վերարտահանման այդ պրոցեսը, որի մասին դուք հիշատակեցիք, պարոն Մնացականյան, դա հիմնական վերաբերում էր ոսկու վերարտահանումը, ռուսական ոսկու, նա կարելի ասել տոքսիկ բնույթի գործարք էր, տոքսիկ բնույթի այն իմաստը, որ այդ գործարքը հարկունակ չէր։ նա մեծ հարկեր չէր գեներացնում եւ նա մեր պետական բյուջե մեծագույն մուտքեր չէր ապահովում։ Իր հետ միասին մոտավորապես 11-12 միլիարդ դոլարի շրջանառություն ունեցող այդ գործարքը իր հետ պարունակում էր լրացուցիչ ռիսկեր։ Ռիսկերից կարևորագույնը դա արմետյան հնարավոր պատժամիջոցների ցուցակներում հայտնվելն էր եւ դա ինչ էր տալու կոնկրետ մեր տնտեսությանը կամ քաղաքացիներին կամ տնտեսվարողներին։ Առաջին, մեր տնտեսությանը նա հարվածել էր, որովհետեւ հարվածը գալու էր բանկային համակարգի վրա, բանկային համակարգի վրա հարվածը ինչ էր նշանակել։ Դա նշանակել էր, որ հայկական բանկերը որոշակի դժվարություններ ունենալու փոխառու միջոցները ձեռք բերելու համար, փոխառու միջոցները բարձրանալու են, թանկանալու են, բանկերի թղթակցային հաշիվներով կատարվող գործարքների առջև դրվելու էր ֆիլտր, արգելք, եւ այդ արգելքի արդյունքում նաեւ քաղաքացիները չեն կարողանալու բանկային քարտերով ճանապարհորդել եվրոպական երկրներում։ Բավական ռիսկային սա պրոցես է։ Ես ինքս որպես տնտեսագետ հաշվարկել եմ այդ հնարավոր գործարքի արդեն իսկ կատարված անցյալում պատմական, ասենք, այս գործարքի եւ դրական եւ բացական կողմ, դրական կողմ համարյա չկա, որովհետեւ մենք չունեինք արդյունաբերության որևէ այդ կարևոր ճյուղի ոսկերչության օժանդակող միտում, որտեղ պատրաստի արտադրանքը գալիս էր, մեծ մասամբ նույնիսկ արտադրանք չէր, գնում էր բյուջեին գումար, ծիծաղելի գումարներ են այդ գումարները կազմել, ծիծաղելի գումարներ, աշխատանքի բաժանմանը չէր օգնել միջազգային, մեր ինժեներական կադրերի զարգացմանը չէր օգնել, պարզապես մի տոքսիկ, թունավոր գործարք էր, լավ է, որ գործարքը այլևս չկա։ Ռուսական կողմը հավանաբար այդ գումարներով ապրանքանյութական մակարդակով ոսկու ձևով որոշակի ծախսերի դիմաց փոխհատուցումները կատարեցին, վերջացեցին։ Հայկական պետությունը կոնկրետ այս ժամանակ ռիսկային սխալի մեջ էր հայտնվել։ Պետք է ուրախ լինենք, որ դուրս ենք եկել այդ գործարքից։ Հիմա այս տեկտոնական շարժի մեջ մենք անընդհատ խոսում ենք ավանդական շուկայի մասին, ԵԱՏՄ շուկան, եւ այն շատերը համարում են անփոխարինելի։ Դուք էլ եք այդպես համարում։ Գիտեք, պետք է մենք կարողանանք Այսօր մի թարմ դեպք եղավ, Ռոսկելխոзнadzորը հիմա էլ հայկական ձեթի մեջ է բաներ գտել, էլի։ Մինչ այդ գինին կոնյակներ, այստեղ միանգամից կարելի է մտնել այդ ուղղությամբ, որ մենք գործ ունենք քաղաքական ճնշման, թե տնտեսական վայրիվերումի հետ։ Այստեղ մի քանի հարցեր են, մի քանի շերտեր են իրար հետ զուգակցվում, եւ այդ շերտերի մեջ մենք պետք է փորձենք գտնել ռացիոնալ հատիկը։ Կոնկրետ սպիրտային նյութեր պարունակող արտադրանքի արտահանման նկատմամբ խոչընդոտներ իրականացրել վրացական կողմը։ Վրացական կողմը զանազան պատրվակներով, մենք պետք է հիշենք դա, որ վրացական կողմը դա մշտական բաց տրանզիտ չէ։ Վրացական կողմը նաև տնտեսական որոշակի առաջնահերթություններից ելնելով հայկական, ռուսական շուկայում իրենց հնարավոր մրցակից արտադրանքի դիմացը տարատեսակ տեխնիկական ֆիլտրերով փակում է։ Ռուսական կողմի հետ կապված, ռուսական կողմը, օրինակ, տեխնիկական վերահսկողություն, սանիտարական վերահսկողություն իրականացնող կազմակերպությունները որպես կանոն գերքաղաքականացված են։ Գերքաղաքականացված են եւ այդ կազմակերպությունների համար, դե նրանք որևիցե ապրանքանակի, խմբաքանակի մեջ գտնում են որևէ բացիլ, միկրոբ կամ որևէ հարուցիչ, վստահ եղեք, որ դրանից առաջ արդեն այդ հարուցիչի, բացիլի, միկրոբի առկայության մասին որոշակի տեղերից նրանց զանգեր են եղել։ Վստահ եղեք, որովհետև ժամանակին ռուսական նման ծառայություններ իրականացնող ծառայության ղեկավար Օնիշենկոն հայտնել նրանով, որ ցանկացած երկրի հետ ցանկացած վեճի, ենթադրենք խնդրի դեպքում առաջամարտիկը նա էր եւ նա մեկ վայրկյան չէ կասկածի, որ կիրականացներ հնարավոր ամեն ինչը, որպեսզի այդ խմբաքանակները Ռուսաստան Դաշնություն մուտք չգործեն։ Բայց այստեղ կա խնդիր։ Ինչու են նման գերքաղաքականացված կազմակերպությունները ոչ լոյալ վարքագիծ դրսևորում հայկական տնտեսվարողների նկատմամբ։ Հայկական տնտեսվարողը, երբ որ բախվում է ռուսական բյուրոկրատական այդ մեծ ժայռին, բնականաբար նա օգնության կարիք է զգում։ օգնության կարիքը եւ նա բնականաբար փնտրում է դաշնակից, որպես այդպիսին, կարծում եմ, դաշնակից պետք է լինի Հայաստանի Հանրապետության կառավարության էկոնոմիկայի նախարարությունը։ Էկոնոմիկայի նախարարությունում բնականաբար պետք է հայտնվեն մարդիկ, ովքեր լոգիստիկ կապերի վարպետներ են, որովհետև անկեղծ խոսենք, բազմաթիվ երիտասարդներ գնում են կառավարչական գործառույթներ են, լիազորություններ են վերցնում իրենց վրա, շատ ժամանակ չգիտակցելով դրա ծանրությունը եւ հնարավոր ռիսկերը, եւ այս երիտասարդների փոխարեն կամ նրանց հետ միասին ավագ ընկերները, ովքեր ունեն ճարպկություն, ունեն հմտություն, ունեն լոգիստիկ կապերի վարպետություն, այդ մարդիկ Դե, պետք է աշխատեն։ Ինչքան էլ վարպետություն, ուր է այլընտրանքը դրա։ Դրա այլընտրանքը, ես ձեզ ասեմ, կոնկրետ սպիրտային խմիչքների արտահանման հետ կապված մենք այլընտրանք չունենք, որովհետև մեր հաջորդ ճանապարհը դեպի արաբական երկրներն են, դեպի ասիական երկրներն են, ասիական երկրներ հասնելու համար մեր խմիչքը, կոնկրետ սպիրտային ալկոհոլային խմիչքները բավականին թանկ է լինելու եւ ոչ մրցունակ։ Արաբական երկրներում խմիչքը օգտագործումը կարելի ասել պետականորեն եւ կրոնական համոզմունքների ձևերով արգելված է։ Մեր հիմնական շուկան եւ կարելի ասել միակ շուկան դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Եվ այս իմաստով պետք է Ռուսաստանի Դաշնության համապատասխան ծառայությունների հետ լեզու գտնել, խոսել, պայմանավորվել, ճանապարհ բացել եւ մեր տնտեսվարողներին օժանդակել։ Փոխարժեքի շուկայում այն ինչ տեղի է ունենում, կապ ունի մեր զրույցի հետ։ Պատկերացրեք, որ օրինակ ռուբլու ամրանալը ինչի։ Ռուբլու ամրանալը դա յուրաքանչյուր փոխարժեքային շուկայում տենդենսները եւ սպասումները, դրանք իրենց մեջ որպես կանոն, եթե դա վերաբերում է խոշոր տնտեսություններին, կոնկրետ այս պարագայում Ռուսաստանի Դաշնությանը, նրանք ունեն հստակ քաղաքական գունավորում։ Սպասումները տնտեսվարողների մոտ, խոշոր խաղացողների մոտ եւ համակարգաստեղծ կազմակերպությունների մոտ, բանկերի մոտ, ապահովական ընկերությունների մոտ, խոշորագույն տնտեսվարողների մոտ, այս սպասումները ձևավորում են հիմնականում այն հիպոթեզի շուրջը, որ կարծես թե ռուս-ուկրաինական բախման որոշակի հանգուցալուծման արդեն սկզբին ենք մոտենում, երբ արդեն կողմերը, կոնկրետ Ստամբուլում, պետք է նստեն բանակցությունների շուրջ։ Դա արդեն տնտեսվարողներին եւ համակարգաստեղծ խաղացողներին տալիս է որոշակի մտորումների հնարավորություն, առիթ, որպեսզի նրանք հասկանան, որ վերանալու են որոշակի առևտրական ֆիլտրեր, խոչընդոտներ, եւ այդ խոչընդոտները ահռելի են, որովհետեւ Եվրոպական միության երկրները արդեն 13-րդ փաթեթն են Ռուսաստանի պատժամիջոցների հաստատել եւ անընդհատ խստացնում են դրանք։ Հավանաբար միմիայն այս հանգուցալուծման, խաղաղ հանգուցալուծման հնարավորությամբ Ռուսաստանի Դաշնությունը վերջ-վերջո դուրս կգա այդ տնտեսական այն փոսից, որ նա գլորվում է հիմա։ Հիմա մի թեմա էլ ունենք, որ վերաբերում է, ես հիշում եմ, մի անգամ մենք այդ խնդիրը շոշափեցինք, երբ Հայաստանը նոր էր ձեռք բերել եվրոպարտատոմսերը 750 միլիոն։ Հետո այդ խնդիրը քննարկելիս մի կարծիք էր դոմինանտ դարձել, որ Հայաստանը արդեն եկել է, հատել այն շեմը, երբ պետք է պարտք վերցնել պարտքը սպասարկելու համար։ Մենք այդ պրոցեսում ենք։ Այո։ Այո, մենք այդ պրոցեսում ենք։ Այդ պրոցեսը բավականին վտանգավոր է, եւ այդ պրոցեսը թաքցնելու համար կոնկրետ իրականացվում են քաղաքական որոշակի կրկեսներ, այդ պրոցեսը քննարկելու եւ հանրային շերտերը այդ պրոցեսի հետ ծանոթացնելու համար։ Բերեմ մեկ օրինակ։ 2025 թվականի Հայաստան Հանրապետության պետական բյուջեով հաստատվել է, որ մենք պարտքի սպասարկման համար 400 միլիարդին մոտ գումար այս տարի պետք է վճարենք մեր պարտատերերին։ 400 միլիարդը դա ահռելի գումար է։ Միայն պաշտպանության համար նախատեսվող ծախսերը 2025 թվականի Հայաստանի Հանրապետության մոտավորապես 667 միլիարդ դրամ են։ Այսինքն մենք գտնվելով խոցելի անվտանգային ծանրագույն մարտահրավերների դաշտում, առօրյա օնլայն դաշտում, մենք փաստացի պաշտպանության գումարի չափ համարյա գումար, քիչ զիջող նրան, տրամադրում ենք պարտատերերին։ Սա մեծագույն ռիսկ է, սա մեծագույն Լավ, ռիսկ է, բայց ինչ անել, չկանգնեցնել երկիրը, դա չէ լուծումը, պետք է լուծումը, պարոն Մնացականյան, պետք է փնտրել բացառիկ գրագետ տնտեսվարման մեջ։ Բացառիկ գրագետ տնտեսվարման մեջ։ Ես փոքր օրինակներ բերեմ, բայց այդ փոքր օրինակներով ես կարող եմ ապացուցել, որ այդ գումարի վճարումները հնարավոր էր, ենթադրենք, բյուջեի վրա նման ծանրության չհասներ։ Զանազան Snoop Dogg-երի համերգի հետ կապված ինչ-որ գումարները, մենք ուսումնասիրում ենք պետական բյուջեի ծախսերը, այդ ծախսերի մեծ մասը չի կատարվում։ Ծախսերի մեծ մասն էլ գնում է հիմնական այն ճյուղերին, որոնք ավելացած արժեք չեն գեներացնում։ Այդ զանազան սուբվենցիաները, որ սփռում են ամբողջ գյուղական բնակավայրերով, այդ սուբվենցիաները չարիք են պետական բյուջեի համար։ Ինչու՞։ Գյուղը դրա կարիքը չունի։ Գյուղը դրա կարիքը ունի, բայց մենք պետք է հաշվի առնենք հեռավոր գյուղերի կոնկրետ ասֆալտը, շատ թանկարժեք ասֆալտը, կարող էր 1 տարի սպասել, որովհետև կոնկրետ այդ գյուղում ավելացած արժեքի մեծ ակումուլյատիվ բազա չկա։ Պետությունը պետք է այստեղ անի մեծագույն աշխատանք։ Պետք է ճանապարհ հարթել, որ հետո ճանապարհների համար կան արդյունաբերական զարգացման հիմնասյուներ եւ արդյունաբերական զարգացման հիմնասյուներից, օրինակ, չինական օրինակը կարելի է վերցնել, կլաստերային արդյունաբերական զարգացման մոդելն է։ Այդ կլաստերները, դրանք փոքր մինի արդյունաբերական հանգույցներ են, որը ազգային լաբորատորիաների գիտատեխնիկական հետ միացված է, կարելի ասել, եւ նրանք ստեղծում են գիտելիքահեն ավելացած արժեք։ Այո, եթե կլաստերներ եք ստեղծում, այդ կլաստերներին ճանապարհ կառուցեք։ Ինչի մասն է խոսքը։ Բայց նույն ճանապարհը 3-4 անգամ կառուցել, վերակառուցել, անընդհատ էս կարգի, սա գիտեք, տնտեսվարման վատթարագույն օրինակներից մեկն է, որ մենք ներկա ենք։ 2025-ի առաջին եռամսյակում հարկային մուտքերն ու տուրքերը աճել են մոտ 66 միլիարդով։ Տեղյակ եք։ Իհարկե։ Ինչի շնորհիվ։ Ինչի շնորհիվ։ Ես ցանկանում եմ ձեզ մի ընդամենը հարստացնել ձեր ասածը եւ այդ ավելանալու գերակատարման նաև այդ տոկոսի մեջ գիտեք որ մասն է կազմել քաղաքացիների կողմից կատարված իրավախախտումների տուգանքների ծավալը։ Ուրեմն, մոտավորապես պետական բյուջեի եկամուտները հարկային առաջի եռամսյակի համար կատարվել են եւ գերազանցել են մոտավորապես 1.5% եւ եղել է մոտավորապես 7 միլիարդ դրամի կարգի այդ ավելացումը։ Ուրեմն այս 7 միլիարդ դրամի ավելացումից 4 միլիարդը դա իրավախախտումների արդյունքում պետական բյուջե կատարված քաղաքացիների վճարումներն, այսինքն տուգանքները։ Այս իմաստով որ տարածված իրավախախտում կնշեք։ Տարածված իրավախախտումներից եւ վարչական իրավախախտումները հիմնական, դրանք ավտոմոբիլների հետ կապված, երթևեկության հետ կապված այդ իրավախախտումները, եւ մենք հիմա կառուցում ենք մի տնտեսություն, որը իր հաջողությունը եւ առաջադրանքների պլանային առաջադրանքների գերակատարումը շեշտը դրել է տուգանքով տնտեսություն կառուցելու, տուգանքով պլանային առաջադրանքը մի խախտի, մի տուգանվի։ Հասկանալի է մի խախտի, բայց խնդիրը այլ տեղ է։ Կոնկրետ տուգանքների հետ կապված մոտեցումը պետք է լիներ բավականին համբերատար, բավականին լոյալ, միևնույն ժամանակ ընդհանուր զարգացումը պետք է ստանար այնպիսի թափ, որ պետական բյուջեն իր գերակատարման իմաստով հույսը չդներ մարդկանց կողմից կամա թե ակամա կատարված իրավախախտումների վրա։ Դրա հետ կապված երթևեկության կանոնների այդ տուգանքները դնենք մի կողմ։ Այդ գումարի մեջ մոտավորապես 60-65%-ը կազմել է տնտեսվարողների մոտ հարկային ստուգումներով կատարված այդ առաջադրված իրավախախտումների գումարների վերականգնում, հատուցումներ, տուգանքներ։ Ես ձեզ հավատացնում եմ, որ հարկային դաշտում ներկայումս աշխատելու համար տնտեսվարողին, ոնց ասեն, սպասում են բազմաթիվ թակարդներ։ բազմաթիվ թակարդներ, ընդ որում վարչարարությունը խստացել է մի մակարդակ ավել, բայց վարչարարության խստացումը դա տնտեսությունը առաջանալու։ Այսինքն ինչքան էլ խելոք եւ խելամիտ լինես, այդ թակարդը ընկնելու է։ Բնականաբար։ Բնականաբար, ես ձեզ վստահեցնում եմ, կարող եք հրավիրել հաշվապահների, որոնք կիրառական աշխատանքի ամենօրյա փորձի մեջ են, եւ հաշվապահները բնականաբար ձեզ կբացատրեն մոտավորապես 30, 40, 50 կամ ավելի նման թակարդներ։ Ասի մի դրական նոտայով ավարտենք, չստացվեց։ Շնորհակալություն, որ Համեցեք։ Հրայր Կոմենդատյան, տնտեսագետ,